Հարքորը Որդուն Սուրբ Հոգուն, ամեն։ Մենք տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսին երբ որ բերեցին տաճար, օրենքի համաձայն ինչ որ պետք է իրան անելու, Սիմոն ծերունին մոտեցավ, որը շատ երկար տարիներ սպասում էր Աստծուն հայտնվելուն, մարգարեություն ուներ իր սրտի մեջ Սուրբ Հոգի կողմից, որ ինքը պետք է տեսնի Տիրոջ օծյալին, Մեսիային, այսինքն մարմնացած Աստծուն։ Եվ երբ որ տեսավ, ուրախացավ, երջանկացավ և փառավորեց Աստծուն, մարգարեական խոսքեր ասեց Տիրամորը և վերջում էլ ասեց Տեր Աստված, թող արդեն կարող ես արձակել քո ծառային, այսինքն ես արդեն կարող եմ հանգիստ մեռնել, իմ կյանքի նպատակին հասա։ Այնտեղ Աննա մարգարեուհին կար, որը նույնպես, երբ որ տեսավ Քրիստոսին, շատ ուրախացավ, գրկեց, համբուրեց, դուրս եկավ ամբողջ Երուսաղեմի մեջ, ովքեր որ սպասում էին Աստծուն, իրենց քարոզեց այս ուրախ լուրը և երջանկացան։ Ինչ եմ ուզում ասեմ, սիրելի քույրերս, եղբայրներս, մարդիկ երջանկացան, որովհետև տեսան Քրիստոսին, հանդիպեցին Քրիստոսին։ Մենք բոլոր դարերի ժամանակ, բոլոր հասարակարգերի ժամանակ մարդը մի նպատակ ունի, որպեսզի երջանիկ լինի, մարդ ուզում է երջանիկ լինել, քանի որ մարդը երջանիկ էր ստեղծվել Աստծո կողմից, և երբ որ մեղք գործեց, այդ մեղքը դժբախտացրեց մարդուն, մարդը երջանկության աղբյուրից Աստծուց կտրվեց և ուրիշ բաներ անելով, տարբեր տեսակի բաներ անելով, փորձում է այդ երջանկությունը վերականգնի կամ երջանկություն գտնի և չի ստացվում, խափանվում է։ Շատ հաճախ փոքրիկ-փոքրիկ, այսպես ուրախ պահեր ունենում են մարդիկ, բայց երջանկություն չեն ունենում, որովհետև դրանք ժամանակավոր և անցողիկ բաներ են։ Աշխարհի ամենադժբախտ էակը Սատանանը, որովհետև նա ամբողջովին կտրվել է Աստծուց, երջանկության աղբյուրից, և ինքը դժբախտ լինելով, չար լինելով, աշխատում է բոլոր մարդկանց չարացնել և դժբախտացնել։ Դրա համար մարդկանց խափում է ինքը, ինչպես խափեց Ադամին և Եվային, բաներ առաջարկելով, երջանկության գաղափարներ, երջանկության մեթոդներ, միջոցներ առաջարկելով, որոնք չեն կարող մարդուն երջանկացնել, և այսպես Սատանան միշտ մարդկությանը խափում է։ Բայց մենք ունենք ճշմարտությունը, Աստծո խոսքը, որը մեզ սովորեցնում է, որ մենք երջանիկ կարող ենք լինել միայն, երբ որ Քրիստոսին հանդիպենք և Քրիստոսի ասասներով ապրենք և Քրիստոսի Սուրբ Հոգին մեր մեջ ուրեմն ապրի։ Պողոս Առաքյալը Ֆիլիպեցիներին ուղված իր թղթում 4-րդ գլխի 4-րդ տան մեջ այսպիսի մի հորդոր է տալիս այդ Ֆիլիպեցիների Ֆիլիպեում եղող եկեղեցում։ Միշտ ուրախ եղեք Տիրոջով, նորից եմ ասում, ուրախ եղեք, ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց, Տերը մոտ է։ Դա հենց մի քիչ վերև ասում է, որ այս մարդկանց անունները կյանքի գրքի մեջ են, դրա համար ուրախ եղեք, միշտ ուրախ եղեք։ Այսինքն Պողոս Առաքյալը մեզ առաջարկում է, որպեսզի մենք երջանիկ կյանք ապրենք։ Ինչի մենք չենք կարողանում երջանիկ կյանք ապրել։ Ես մենք ասելով նկատում եմ մարդը, որտեվ դրա հիմքում ընկած է մի այսպիսի գաղափար մեր բոլորի, մեր մարդկության հիմքում, որ այս կյանքը մենք պետք է ապրենք, այս կարճ կյանքը, հետո մեռնենք, ուրեմն պետք է աշխատենք ինչքան հնարավոր է շատ վայելենք այս կյանքի բարիքները։ Մարդկությունը այսպես է մտածում, ու կարող է տարբեր բաներ են ասում, բայց հիմնականում մարդը մտածում, որ այս կյանքը շատ կարճ է, և այս կարճ ժամանակում գոնե ես հասցնեմ վայելել այս աշխարհի բարիքները, բայց քանի որ մարդը հոգևոր էակ է, այս աշխարհի բոլոր բարիքները վայելելուց, մենք գիտենք շատ մեծահարուստ մարդիկ, որոնք վայելել են աշխարհի բոլոր բարիքները, հետո ինքնասպան են եղել, որովհետև չեն հասել երջանկության։ Մարդը փնտրում է տարբեր բաներ, բայց մարդը փնտրում է երջանկություն, և սրբերից մեկը ասում է, որ մարդիկ ամեն ինչ անում են, որպեսզի երջանկության հասնեն, բայց երջանկությունը դա հենց ինքը
մարդը դա այնպեսի մի բան է, որ հենց ինքնանպատակը դա է, մարդը երջանիկ, մարդը ուզում է հարուստ լինի, այսինքն որ երջանիկ լինի, մարդը ուզում է ազատ լինի, որ երջանիկ լինի, մարդը ուզում է այսպես ինչ որ բաներ ունենա, որ երջանիկ լինի, մարդը ուզում է ամուսնանա, որ երջանիկ լինի, մարդը ուզում է երեխա ունենա, որ երջանիկ լինի, այսինքն ամեն բան, որ ձգտում է մարդը, ի վերջո ձգտում է երջանիկ լինելու համար, բայց եթե մարդը ուզում է ուղղակի երջանիկ լինի, այս հենց երջանկությունը ինքնանպատակ է դառնում, այսինքն մարդը ուզում է երջանիկ լինի, որպեսզի երջանիկ լինի, որտեղ այսինքն դա է ոն նպատակը։ Լավ, էսի ասենք մարդկանց, բայց հիմա մենք որպես քրիստոնյան ինչի չենք կարողանում երջանիկ լինել։ Չնայած Պողոս առաքյալը ուղղակի ասում է ուրախ եղեք, հեսա կարդացինք, չէ՞, երջանիկ եղեք, այսինքն։ Եվ Հիսուսն էլ երանիների մեջ ասում է երանելի են սրանք, երանելի են նրանք, այդ երանելի նշանակում է երջանկություն, էլի։ Եվ Հիսուսը ցույց է տալիս այդ ճանապարհը երջանկության։ Մենք չենք կարողանում որպես քրիստոնյաներ երջանիկ լինենք, որովհետև մեր ամենախորը, այսպես մեր հոգու ամենախորը բանում, նստվածքում այս աշխարհի նույն մտածողությունն է։ Մենք աշխատում ենք այս աշխարհում երջանիկ լինենք, ոնց որ մարդիկ մտածում են այս ժամանակը կարճ է, կյանքը կարճ է, մենակ այս կյանքը կա, երջանիկ լինենք։ Մենք չնայած գիտենք, որ դա սուտ է, եւ այդ ստով սատանան խաբել է մարդկանց, մենք գիտենք, որ այս կյանքը այս կյանքով չի ավարտվում, հապա մենք հավիտենական կյանք ունենք, բայց քանի որ մեր շուրջ բոլորի մեծ մասը այսպես են ապրում, մենք այսպես դառնալու մշակույթ, եւ մենք էլ տեսնելով այս կյանքը, այս կյանքի բանը, դիմագծերը, այսպես ասած այս կյանքի պատկերը, այս կյանքի կամ այս աշխարհի կերպարանքը, ինչպես Աստվածաշունչն ասում, մենք էլ այս աշխարհի կերպարանքն ենք վերցնում մեր վրա եւ փորձում ենք երջանիկ լինել այս աշխարհի մեթոդներով, երջանիկ լինել այս աշխարհի մեթոդներով, որը հնարավոր չի։ Եվ մենք գիտենք արդեն, որ մեղքի պատճառով մարդը դժբախտացավ։ Ուրեմն, որպեսզի երջանիկ լինենք, պետք է այդ մեղքի հարցը լուծենք։ Հեսա մի քանի օրինակներ կդիտարկենք միասին եւ կտեսնենք, թե ինչ է իմ ասածը։ Օրինակ, կարող է հպարտ մարդը երջանիկ լինել, թե ոչ։ Շատ դժվար է հպարտ մարդուն երջանիկ լինելու, որովհետեւ հպարտ մարդը ամեն փոքր բանից վիրավորվում է։ Ամեն մի, նույնիսկ չեմ ասում կոպիտ խոսքից, բայց թարս հայացքից վիրավորվում է։ Ես մեքենա եմ, չէ՞, քշում։ Մեր ժողովուրդը շատ հպարտ ժողովուրդ է, ցավոք սրտի։ Ասենք մեքենա ես քշում, դա անդաղ գնում է։ Ուզում ես բանը վազանց անես, աբգուն անես, ինքը տենց մեկ էլ միանգամից գազ է տալիս, գիտեք ինչի, որտեղ ինքը քշողը հպարտ ասում է, ինքը ինձ ոչ տեսել է, ոչ ճանաչում է, բայց ինքը մտածում է այն ով է, որ կարող ինձից անցնի։ Այսինքն այս հպարտությունը նույնիսկ մեքենա քշելուց մարդուն դժբախտ է դարձնում, եթե ինչ որ մեկը իրան անցնում է, ինքը դժբախտ է։ Եվ մենք որպես քրիստոնյաներ, եթե հպարտություն կա մեր սրտում, եւ երևի թե կա, այս հպարտությունը մեզ խանգարում է, որպեսզի մենք երջանիկ լինենք։ Հպարտությունը ինձ ասում է, ինչի՞ պետք է ինչ մեկը կանգնի, այս բանը անի, ինչի՞ պետք է ինչ մեկին գովան, ոչ թե ինձ։ Հպարտությունը խանգարում է, որպեսզի ես երջանիկ լինեմ։ Եվ մենք որպեսզի երջանիկ լինենք, պետք է աշխատենք խոնար լինել, պետք է մենք խոնարությունը զարգացնենք մեր սրտի մեջ, Սուրբ Հոգուն խնդրենք, Աստուն խնդրենք, որը խոնար Աստված է, որպեսզի գա եւ մեր սիրտը խոնարեցնի։ Մի հետաքրքիր պատմություն եմ կարդացել շատ երիտասարդ տարիներին։ Մի Սուրբ Հայր պատմում էր իր երիտասարդության տարիները, որ ինքը վանքում է եղել որպես սովորական վանական, հետո դարձավ այդ վանքի ղեկավար էլ եւ իր քարոզներից մեկը, մեկում պատմում է մի երիտասարդի մասին, իր հետ այսպես վանքում ծառայող մի երիտասարդի մասին, որին շատ-շատ վիրավորում էին մնացած եղբայրները, անպատվում էին, ասում է հայույում էին այս մարդուն, անընդհատ վիրավորում էին, բան։ Սա էլ ասում է խոնարհաբար ոչ պատասխանում էր, ընդհանրապես զեն չէր հանում, բան։ Ասում է, ես երկար ամիսներով հետևեցի այս երիտասարդին եւ ասում է ուզեցի իմանամ իր խոնարհության գաղտնիքը, քանի որ ես էլ ուզում էի խոնար լինեի, մոտեցա եւ հարցեցի, եղբայր, քեզ անդադ անպատվում են, հայում են, վիրավորում են, ոչ մեկին չես պատասխանում, այսքան ժամանակ չեմ տեսել ֆրաս պատասխանես եւ այլն, ինչու՞ն է գաղտնիքը, խնդրում եմ ինձ պատմի։ Ասում է, դե այսինչ ջան, շամպես հաճում են, թող հաճան, էլի շներին ես ով այնտեղ չեմ դնելու։ Տեսեք ինչ աստիճանի հպարտության էր հասել, որ մարդկանց իր եղբայրներին եւ քույրերին ուրեմն շանտեղ էր դնում կամ շանտեղ չէր դնում, եւ այս բանական ասում է, ես մտածեցի եղբայրը գտել է իր ճանապարհը, բայց դա իմ ճանապարհը չի, իմ ճանապարհը խոնարհությունն է։ Ուրեմն կատարյալ հպարտությունը, որ սատանայի բնորոշ հատկանիշն է եւ առաջի մեղքն է, հենց առաջի մեղքով էլ ամբողջ դժբախտությունը
դիսբալանսը, դիսգարմոնիան մտավ տիեզերքի մեջ, մարդու եւ Աստծո հարաբերությունների մեջ, հրեշտակների եւ Աստծո հարաբերությունների մեջ, հրեշտակների իրար հարաբերությունների մեջ եւ այսօր մարդկային հարաբերությունների մեջ այս հպարտությունը շատ է խանգարում։ Վնասա տալիս թե դիմացինին, վնասա տալիս թե մեզ, եւ այս մեր հպարտությունը չի թողնում, որպեսզի մենք երջանիկ լինենք։ Խոսենք մեկ ուրիշ մեղքից, ընդհանրենք նախանձից։ Բայց մինչև նախանձին անցնելը կուզեմ մի շատ երևի ամենակարևոր մեղքերից մեկի, եթե ոչ ամենակարևորի, փառասիրության մասին խոսենք, որը նույնպես հպարտության նման է։ Եվ փառասիրությունը շատ վտանգավոր մեղք է, գիտեք, որտեղ փառասիրությունը, ոնց ասեմ, շատ ճարպիկ մեղք է, ճարպիկ, շուստրի մեղք է։ Օրինակ, մարդը, երբ որ փառասեր է, էլի դժվախտ է, որտեղ փառասեր մարդը չի կարողանում տանել, երբ որ մեկը, իր կողքը, ինչ-որ մեկի մասին ավելի լավ է խոսում, քան ինքը, երբ որ փառքը ուրիշին են տալիս, երբ որ մեկին մեծարում են եւ ինքը կամ մենակ իր մասին չեն խոսում, փառասեր մարդիկ շատ դժբախտ են, շատ դժբախտ, որովհետեւ իրանք անթատ փնտրում են, որ իրանք գովան, անթատ փնտրում են, որ իրանք փառավորվեն եւ այլն։ Ես հիշում եմ, մի եղբայր ունեինք Մոսկվայից, որը մահացավ, Աստված թող իր հոգին լուսավորի, մի օր այսպես վկայություն էր տալի, այս փոքր խմբով նստած էինք, ասում է, մի օր կինս ինձ ասեց, դու զգացել ես, որ երբ որ ինչ-որ մարդու մասին խոսում են քո կողքի և գովում են, դու վատանում ես, սկսում ես կռիվանել այդ մարդկանց, այդ մարդուն անպատվել, բան։ Ասում ասի, չէ, չեմ նկատել, ասում հետո սկսեցի հետևել ինքս, ինձ տեսա, որ իրոք այդպես եմ։ Ասում ես ֆիզիկոս էի, սկզբից շատ այսպես լավ բաներ, արդյունքներ ունեի, մեծ ապագային ինձ խոստանում, հետո ինչ-որ չստացվեց կյանքը, կարճ ասած, լինում է այդպես, չստացվեց կյանքը, դարձա սովորական, և ասում ես արդեն, քանի որ հասկանում էի, որ էլ ոչ մի մեծ բաների չեմ հասնի, այսպես մնալու եմ միջին մակարդակի ինչ-որ գիտնական բան, որը լիքն են, այսպեսի գիտնականներ, և ասում ես դրանից ոնց որ ջղայնացած էի աշխարի վրա, կատաղած էի, և հանկարծ ինչ-որ մեկին, որ ասում ես ինչը լավ գիտնական կամ ես ինչը լավ գյուտ, ասում ես կատաղում էի դրանից, այսինքն այս փառասիրությունը սպանում էր այս մարդուն և չէր թողում, որպեսզի ինքը ուրախ լինի, և լավ է, որ կինը ասել էր իրան, և ասում դրանից հետո տեսա այդ բանը, և հետո դարձի եկա, և ասում տեսա, որ այդ մեղքն էր իմ մեջ, որ ինձ արգելում էր, ուրեմն երջանիկ լինելու, եթե այդ փառասիրությունն էր, որ արգելում էր երջանիկ լինելու։ Ինչի է փառասիրությունը ճարպիկ մեղք, շուստրի մեղք։ Տեսեք, օրինակ, ես հիմա քարոզան եմ, դուք մեկ-մեկ մոտենակ, ինձ ասեք, ապրես Վարդան եղբայրես, ինչ լավ քարոզ էր, բան։ Փառասիրությունը ինձ ասում է մալադեց, ինքն էլ այն ներսից ինձ ասում, շատ լավ քարոզեցիր, ապրես։ Եթե մեկը գա ինձ ասի, վատ քարոզ էր, բան, ես ասեմ, լավ, ես խոնարհություն բանանեմ, գործադրեմ և ասեմ, միգուցե իրոք վատ քարոզ էր, և այսպես հաջորդ անգամ պատրաստեմ լավ քարոզի, այդ ժամանակ փառասիրությունը ինձ ասում է մալադեց, խոնարհվեցիր, ապրես, այտենց խոնար միշտ մնա, փառասիրությունը սենց ա, եթե ես հասկանում եմ այս բանը, որ փառասիրաբար էի ուզում խոնարհվեի, էլի փառասիրությունը ասում է ապրես, դու դա էլ հասկացար, շատ խելացի տղա ես, դու հասկացար, որ էսի փառասիրության բաներ, թակարդներ, այսինքն ինչ ուզում է մարդանի չանի, բան, փառասիրությունը միշտ մահանա է գտնում, որպեսի փառավորի այդ մարդուն, աղքատության մեջ, հարստության մեջ, մենք այսպես հաջողության մեջ, հիվանդության մեջ եւ այլ, ինչ ուզում ա լինի, փառասիրությունը այսպես շատ շուստրի, շատ այսպես ճարպիկ մեղք է և բռնում ա։ Դրա համար հայրերը ասում են, որ փառասիրությունը ամենաառաջի մեղքն ա, որ քրիստոնյան պտի պայքարի դրա դեմ, ամենաառաջի մեղքն ա, սակայն մի ցավալի բան, նույն հայրերը ասում են, որ այս փառասիրությունը վերջին մեղքն ա, որ քրիստոնյան կարողանում ա հաղթահարի, այսինքն եթե բոլոր մեղքերը մենք հաղթահարենք, վերջում փառասիրությունը միշտ մնում ա, և այս փառասիրությունը վերջին մեղքն ա, որ մենք, այսինքն մենք բոլորս, եթե բոլոր մեղքերին հաղթած լինենք, իմացեք, որ փառասիրությունը դեռևս աշխատում ա մեր մեջ, և փառասիրությունը ասում ա մալադեց քեզ, դու սուրբ ես, մեղք չես գործում, էլ ոչ մի մեղք չունես, փառասիրությունը կա, էլի փառասիրությունը վերջում մնում ա, և մենք պետք ա սրադեմ միշտ պայքարենք և չթուլանանք, որովհետև փառասիրությունը, ասում, շատ ճարպիկ ա, այնպես ա մեզ խաբում, մենք էլ ենք խաբնվում իրոք։ Փառասիրությունը մեզ ասում ա, որ դու խոնարհես, որ դու խելացի ես, փառասիրությունը մեզ համոզում ա բաներ, և մենք այսպես խաբնվում ենք այս մեղքին, և փառասիրությունը թույլ չի տալիս, որպեսզի մենք երջանիկ լինենք, քանի որ երջանկությունը
մենք գիտենք, որ ներսից է սկսում, մենք ներսում պետք է մեր հարցերը լուծենք, այդ ժամանակ երջանկությունը կսկսի ներսից։ Հիմա կարող եք ասել, Վարդան եղբայր, դու չգիտես մեր ընտանեկան իրավիճակը, դու չգիտես մեր նեղությունները, դու չգիտես մեր պրոբլեմները, մեր չարչարանքները, ինչ երջանկությունից ես խոսում։ Այո, երևի թե չգիտեմ, բայց ես մի բան գիտեմ, որ մեզնից շատ ավելի մեծ պրոբլեմներ են ունեցել առաջի դարի, երկրորդ դարի, երրորդ դարի մեր քրիստոնյա քույրերը, եղբայրները, մեզնից շատ ավելի մեծ նեղություններ են ունեցել այս մեր սիրելի ուրեմն նախնիները, շատ ավելի մեծ չարչարանքներով են անցել, մահերով են անցել, պատերազմներով են անցել, բայց Պողոս առաքյալը ասում է ուրախ եղեք, միշտ ուրախ եղեք, եւ այս մարդիկ ուրախ են եղել, ինչի համար, որտեւ Արտաքինը չի ազդել իրանց վրա, այս ուրախությունը, այս երջանկությունը ներքին հատկություն ա եղել, եւ Արտաքին ոչ մի բան չի ազդել իրանց վրա։ Ես որտեղից գիտեմ այս բանը, ոչ միայն պատմությունից, մենք գիտենք նաեւ եկեղեցու վիճակից, այն ժամանակ եկեղեցում անդադ եկեղեցին աճում էր, այս նեղությունների մեջ, դժվարությունների մեջ, ինչի էր աճում եկեղեցին, ինչ ունեին այդ մարդիկ, որ դրսինները չունեին, ուզում էին գային ստանային, երջանկություն, որ դրսում չկար, մարդիկ ինչեր ասես անում էին բան, եւ տեսնում էին այս մարդը երջանիկը, իրանք էլ էին ուզում, այնքանի որ աստծի չէ, մարդկությունը ձգտում է երջանկության, տեսնում էին ուրախ, զվարթ, երջանիկ, նեղությունների մեջ, դժբախտությունների մեջ, ընտանեկան խնդիրների մեջ, հիվանդությունների մեջ երջանիկ մարդկանց, եւ այս երջանկությունը կեղծ դիմակներ չէր, կեղծ դիմակով կարող ես մարդուն մի քանի օրով խաբել, ասես մի ամիտ աչքեր ընդունել բան, այդ մարդիկ իրոք երջանիկ էին ապրում, եւ այս դրսի մարդիկ, հեթանոսները, մնացած ժողովուրդը տեսնելով եկեղեցում, եկեղեցու երջանկությունը տեսնելով, եկեղեցու ուրախությունը, սերը միմյանց հանդեպ, այս երջանիկ համայնքը, այս համայնքը տեսնելով ուզում էին այդ համայնքի մի մաս կազմեին եւ գալիս էին եւ օրեոր ավելանում էր եկեղեցու թիվը։ Այսօր մենք որպես եկեղեցականներ, որպես քրիստոնյաներ, որպես եկեղեցու անդամներ, մենք այսօր չենք կարողանում այս երջանկությունը տարածել, չենք կարողանում, որտեղ ինքներս երջանիկ չենք, որտեղ ինքներս մնացել ենք այս աշխարհի կերպարանքի տակ, ուզում ենք այս կարճ ժամանակներում կարճ մեթոդներով երջանիկ լինենք, եւ քանի որ չենք կարողանում, դժբախտ ենք լինում, մարդիկ տեսնում են, մեզ տեսնում են դժբախտ ենք, դժբախտին խի կան, կան ինչ անեն, իրանք էլ դժբախտանան, ուրեմն մենք պետք է փոխենք մեր սիրտը, պետք է մենք մեր սրտի հարցը լուծենք, ներսի հարցը լուծենք, որպեսզի այս երջանկությունը, որ Աստված է տալիս մեր մեջ, կատարյալ ավելանա, ծաղկի եւ ուրեմն զարգանա։ Նախանձի մասին շատ են խոսել, դեռ շատ կխոսվի, մեր ժողովուրդն էլ հատուկ տենց նախանձ ունեցող ժողովուրդը, հայ ժողովրդի մասին եմ ասում ես, դե բոլոր ժողովուրդների մեջ էլ տարբեր մեղքեր կան բնականաբար եւ այլն, բոլորն էլ նախանձ են, բայց մեր ժողովրդի մեջ էսի շատ է տարածված, ցերելի քույրեր եւ եղբայրներ, նույնիսկ հայերը խոսք ունեն, չէ՞, ասում են հայի չուժողություն, չուժողությունը դա նախանձն է, չես ուզում ինչ-որ մեկին լավը լինի քեզնից բացի, նաեւ մեկ ուրիշ խոսք ունեն հայերը, ասում են մեկին, որ ուզում են ասեն շատ նախանձ, ասում է Իրանից բացի ոչ մեկի վրա չի ուզում արև ընկնի, տենց խոսքել կա, ես շատ եմ լսել, այո, տենց մարդկանց նկարագրել են, ասել են հա, այս մարդը Իրանից բացի ոչ մեկի վրա չի ուզում արև ընկնի, այսինքն նախանձ է, այս նախանձ բանը, նախանձ սիրտը քայքայում է մարդու ոսկորները, քայքայում, ոչնչացնում է մարդու կյանքը, հոգևոր կյանքը, երջանիկ կյանքը, դժբախտ է սարքում, որտեվ նախանձ մարդը միշտ դժբախտ է։ Հովհանես Ոսկեբերանը ասում է, որ ցանկացած մեխ, որ մարդը գործում է, ինչ որ բան ունի, ինչ որ պատճառ ունի եւ ինչ որ մահանա կարա բերի, ցանկացած մեխ, մենա կարաս ասես բարկացել էի, դրա համար ասեն գոռացի, կարաս ասես սոված էի, գողություն արեցի, հա, կարաս, վերջո ցանկացած մեխ, ինչ մեխ ուզում ալի, պորնոկություն արեցի, կարաս ասես, ասենք սեռական ցանկություն ունեի, չդիմաց արեցի, չա, ասում է, այս մահանաները չեն անցնում, ասում է, չեն էլ անցնելու, բայց կարող ես բերել մահանա, միակ մեղքը, որ ոչ մի մահանա չկա, ոչ մի բացատրություն չունի, սա նախանձն է, դու չես կարա բացատրես, ինչի նախանձեցիր, միակ բացատրություն ենա, որ դու չար սիրտ ունես, դրա համար նախանձում ես, այսինքն ոչ մի պատճառ նախանձի համար չկա, զուտ իմ չար սիրտն է, որ ես նախանձում եմ։ Եվ մի եղբայր ունեինք, էլի կա այս եղբայրը, ոչ հայ, դրսի մարդու մասն եմ խոսում, որը ժամանակ առ ժամանակ գալիս էր Հայաստան, մենք էլ էինք գնում այդ երկիրը, բան հանդիպում էինք իրան, եւ ինքը երբ հստակ երևում էր, որ ինքը մեզ նախանձում է, մեզ հայերիս, եւ շատ էի զարմանում այս մարդու նախանձի վրա, որտեվ ոնց ասեմ, այս մարդը ունի 3-4 երեխա, մի երեխան Փարիզի կենտրոնում ապրում, մի երեխան Նյու Յորքի կենտրոնում ապրում, մի երեխան Լոս Անջելոսում ապրում,
մի երեխան Լեհաստանում ապրում, բոլորը շատ լավ գործեր ունեն, ինքն էլ աշխարի բոլոր երկրներում երևի մի 4-5 անգամ եղել է, թնավություններ ունի, ինքը որպես քրիստոնյա լավ քարոզիչ է, լավ էսպես բան ունի, ավետարանի բան ունի, տենց բացատրելու ցիրք ունի եւ երևի ճարպկություններ ունեն, չգիտեմ, ինքն ու իրակինը տենց եկեղեցական համայնք, տենց միսիա, տենց եկեղեցի չկա, որ ով ինչ ժողովանում է, իրանք ընդեղ ներկա են, վերջ չէ, ուզում եմ ասեմ, իսկ մենք հայերով գիտեք, էլի խեղճուկրակ ժողովուրդ ենք, աղքատ ենք հիմնականում, մեկ երկու երկիր եղել ենք սրանրա հաշվին, այդ ինչ-որ եկեղեցի վճարելա գնացել ենք, ձեպներս դատարկ մարդիկ դուս են գալի փողոց մտնում են խանութ բան են առնում, մենք չենք կարող մարոժներ առնենք, բան վերջը սենց ապրում ենք, էլի հայ ենք, հա, վերջը, ու ուտենց միշտ զարմանում ենք, էլի ասում ենք, այ մարդ, էս մարդը մեր ինչին է նախանձում յան, էլի, եվ մի օր ճամբարում բան էինք անում, տենց ընթերցում էինք Սուրբ Օգոստինոսի խոսքերը նախանձի մասին, եւ այդ ժամանակ հասկացանք ինչի մասին է խոսքը, ասում են նախանձ մարդը նախանձում է մի քանի ուրեմն մակարդակով, առաջին մակարդակը, որ բոլորիս հասկանալի է, նախանձ մարդը նախանձում է իրանից ավելի լավ վիճակում եղող մարդուն, բնական է, մարդու տեսնում է իրանից ավելի հարուստ, իրանից ավելի հաջողակ, իրանից ավելի երջանիկ, նախանձում է, ուզում է ինքը լինի այդ մարդու պես, եւ նախանձում է, որ ինքը այդ դիրքում չէ, այս մարդն է դիրք, ասում է, այսինքն նախանձ մարդը նախանձում է իրանից բարձր, իրանից ավելի լավ, իրանից այսպես ավելի հաջողակ մարդուն, սա հասկանալի է, նախանձ մարդը խիա նախանձում այս մարդուն. Երկրորդ մակարդակը, որ նախանձ մարդը նախանձում է իրան հավասար մարդուն, այսինքն նույն միջավայրի, նույն հնարավորությունների տեր մարդուն նախանձում է, ինչա նախանձում, որտեւ այդ մարդը հավասար է իրան, ինքը այդ մարդուց բարձր չի, այսինքն այս մակարդակի վրա էլ նախանձում, եւ այս երրորդ մակարդակից նոր հասկացանք, այդ եղբայրը խեր մեզ նախանձում, նախանձ մարդը նախանձում է նաեւ իրանից ցածր մակարդակի եղող մարդուն, որովհետեւ ինքը կասկածներ, ինքը վախենում է, որ այդ մարդը հանկարծ չհասնի իր մակարդակին, չհավասարվի, այսինքն եթե ես 4 հատ մեքենա ունեմ, 15 զույգ կոշիկ ունեմ, Նարեկը մի զույգ ունի, երկրորդ զույգն էլ առնում, ես նախանձում եմ, ասում եմ, կարող է մի հատ 4 հատ էլ առնի, հասնի իմ մակարդակին, այդ մի կոշիկին էլ եմ իրան նախանձում, չնայած ես 100 հատ ունեմ, այսինքն նաև ցածր մակարդակի մարդկանց են նախանձում, և նախանձը իրոք ոչ մի բացատրություն չունի, բացի չար սրտից, ուրեմն նախանձը քայքայում է մեզ, և մենք կապ չունի, մենք մտածում ենք, էս ինչ մարդը ինձնից լավ ապրում, դրամ եմ նախանձում, Սուրբ Օգոստինոսը հստակ բացատրում է, որ քո մակարդակի մարդուն, քեզնից լավ հաջող մարդուն, քեզանից դժբախտ մարդուն, դու մեկը նախանձելու ես, որտեվ կապ չունի այդ մակարդակները, նախանձը քո սրտի մեջ է, և դու նախանձելու ես ամեն դեպքում, ցանկացած դեպքում նախանձելու ես, մենք դի նախանձի հարցը լուծենք, ոչ թե այդ մարդկանց հարցը մենք չենք կարող լուծել, և նախանձը քայքայում է մեր սիրտը, քայքայում է մեր էությունը, քայքայում է մեր հոգևոր կյանքը, և դժբախտ է դարձնում ես, մեզ դարձնում է դժբախտ։ Մեկ ուրիշ մեղքից խոսանք, ագահությունը ենթադրենք, ագահությունը, մարդը որ ագահ է, դժբախտ է, որտեվ ագահ մարդը ինչ է, ծակաշկ մարդ է, չի կշտանում, չէ, ինչ ուզում է ունենա, էլի է ուզում, ավելին է ուզում, և չի կարողանում բավարարվել։ Էլի մի պատմություն պատմեմ, սա շատ տարիներ առաջ, ես, իմ կինը և Սաթիկը, իմ աղջիկը քարոզից հետո գնում էինք տուն, մեր հետ էր նաև մեր քույրերից մեկը, այսօր ստեղ չի, ոնց որ Անահիտ քույրը մեր այդ ջութակա էր, և ճանապարհին նարան ասեց կանգնի, ես երրորդ մասում էինք, ասեց կանգնի, բան ունեմ արդեն ու խանութից, կանգնեցինք, Սաթիկն ու ինքը իջան գնացին առևտուրը անելու, ես ու Անահիտն էլ մեքենայի մեջ էինք, և կանգնացինք, և մայթի վրա երկու աղջիկ մոտեցան սենց բաներով, առևտուրը էին արել, հա, տենց թղթե տոպրակներով բան, և մի աղջիկը հեռախոսով խոսում էր, կարծում թե պատմությունների են պատմել, բայց ոչինչ, միգուցե մարդկա, որ չի հիշում կամ չի լսել, հեռախոսով խոսում էր, և հոնքուր լաց էր լինում, ու անկեղծ լաց էր լինում, ձևեր չէր թափում, էլի, որտեղ հեռախոսով ու մետ որ խոսում էր, այդ մարդը իրան չի տեսնում, չէ, լաց էր լինում, և սենց ասում էր, դու ինձ չես ապահովում, այն էլ չգիտեմ, ընդի ձերևի ասում է, չէ, ապահովում եմ, բան, չես ապահովում, ու սենց հոնքուր լաց է լինում, Անահիտ ասում է, Վարդան եղբայր, այս բաները, որ առել են, դե ինքը գիտեր, ես չգիտեի, ասում է, շատ թանկարժեք բրենդային, տենց շուր բաներ, այդ տոպրակներով էլի, շատ թանկարժեք բաներ էր առել, ու լացում է այդ աղջիկը այդ բաները, ձեր ընկերուն էլ տվել է, կեսն էլ տվել է ընկերուն, լացում է, սենց հոնքուր դժբախտ, դժբախտ աներևակայել, ձևեր չէր թափում,
հավատացնում եմ ձեզ, էլի, իրոք սենց հոնքուրոնքուր լացելու, ասեր, ոչ, դու ինչ չես ապահովում, չես ապահովում, բան, երևի ամուսնուներ զանգես, սիրատիներ զանգյում էր զանգես, չգիտեմ, ով չէր իրան ապահովում, վերջը, այսինքն մարդ առել, երևի առելա 10 բան, 11-րդ բանը չի կարացե առնի, դժբախտա, չի ապահովում, բայց այդ ասենք այդ մի իր առաջ շորով, կարողա մենք մեր այդ իրա գնով, մենք մեր ամբողջ ընտանիքին շոր առնենք, բայց ագահ մարդը դժբախտա, իրոք դժբախտա, անկեղծ դժբախտա, և մենք պետք է հաղթարենք մեր մեջ այս ագահությունը, որպեսզի մենք երջանիկ լինենք։ Ի վերջո մենք ստեղծվել ենք երջանիկ լինելու համար։ Չենք ստեղծվել, որպեսզի դժբախտ լինենք, սիրելի քույրերս և եղբայրներս։ Էն ինչ մեղքից խոսանք։ Ծուլություն, ով էր ասում։ Այո։ Ծուլությունը։ Ինչա ծուլությունը դժբախտացնում մարդուն։ Ծուլ մարդը ոչ մի բանի հավես չունի։ Մորիս եղբայրը ինչ գիտեր, որ ես ծուլ մարդ եմ, հենց այդ ծուլությունը ասեցի։ Ես գիտեմ, էլի ինչ ծուլությունը, շատ լավ գիտեմ, այո։ Եվ ծուլ մարդը ալարում է, և ինքը այդ ծուլությունը, որ իրա առօրյայում կա, ինքը տեղափոխում է, երբ որ հավատացել է դառնում, տեղափոխում է նաև հավատի կյանքի մեջ։ Եվ ինքը ալարում է երջանկության աղբյուրի Աստծո հետ շատ ժամանակ անցկացնել, ինքը ալարում է հոգևոր գործ անել, որովհետև ես ինչի մասին որ խոսում ենք, ագահության ուրեմն բանը բուժում է ինչն է, առատաձեռնությունը, չէ՞։ Ծույլ մարդը ալարում է ինչ-որ գործ անի Աստծո համար, ծույլ մարդը ալարում է Աստծո պատվիրանը պահի, ծույլ մարդը ալարում է հոգևոր կյանք ապրի, և ծույլ մարդը ալարում է աշխատի և իր ընտանիքը պահի, իր մարմնավոր բաները բավարարի, և ծույլ մարդը իրոք դժբախտա և չի կարողանում երջանիկ լինել։ Բղջախողություն կա էլ, ինչ կա այնտեղ, ուզում հիշեմ, ինչ, որ կրամոլություն, բղջախողություն, որ կրամոլությունը, սա ագահության մեկ ուրիշ տեսակ է, սա շատակերության, այսպես ամեն տեսակի բաներ ուտելու բանը, փափագա, և մարդիկ, գիտեք, Հռոմի ժամանակ այս որ կրամոլությունը նենց էր տարածվել, մարդիկ մի քանի տեսակի շատ տեսակի խորտիկներ էին սարքում, և ուզում էին բոլորից ուտեին, բայց դե մարդու փորը բան ունի, էլի, չափս ունի, չես կարա ուտես լրիվ։ Ինչ-որ բաներ ուտում էին, հենց տենում էին արդեն լծվավ, հատուկ իրանք բաներ ունեին, փետուրներ ունեին բանի, թռչունների, գնում էին դուրս, գրգռում էին իրանց կոկորթե փետրով, հետ էին տալի, հետ իրանց կերածը, վերադառնում էին, այն երկրորդն էին ուտում, մինչև նորից լծվում էր, հետո գնում էլի հետ էին տալի, գալիս երրորդն էին ուտում, այսինքն որ կրամոլությունը էլի մեղքա, որը մարդուն ինչ են ուտես, աշխարի բոլոր բաներն էլ ուտես, դուք երևի չգիտեմ, տեսած կլնեք, թե չէ, մարդիկ կենթանի անասուններին սենց կապիկ, օրինակ գլուխը կապում են, բանը բացում են, ուղեղն են ուտում, կենթանի են անասունը ընդեղ վնգստում է, ոռնում է, ցավից իրանք ուտում, որ կրամոլությունը մի ահավոր բան է, և ուտելով մտածում են մարդիկ այդ ուտելով երջանիկ կլինեն, և խոսքել կա, չէ, ես մի օր հիշում եմ, Անգլիայից եկել էի, մեր Էդվարդ եղբայրը Աստված հոգին լուսավորի, միսյոներական դպրոց էինք Զեյթունում, ես էլ դասախոսներից մեկն էի, ասեց Վարդան, հլը պատմի, Անգլիայում ինչ կա, չկա, ես էլ նեղված էի եկել, որտեվ տենց սոված էին թողել ինձ ընդեղ, ասում էի, ասի աղբայր, Էդվարդ եղբայր, ոչ հաց են ուտում, հացի մասներ խոսքելի, ասի ճաշ են ուտում առանց հացի, ես իմ սրանցքի անհամա ամեն ինչը բանման, ասես Վարդ, բողոքեցի երկար, ասես լսեց, ասեց Վարդան ջան, իրանք չգիտեմ, որ ես կյանքում հետ ամնում, այսքան ուտել։ Այսպես շատ ծիծաղացինք, ուրախացանք, բայց նաև հանդիմանվեցինք, որ իրոք, էլի, մենք մտածում ենք, որ այս կյանքում հետ ամնում, որ կրամոլ մարդը մտածում այս կյանքում հետ ամնում, դամանում ուզում է շատ ուտի, բայց այդ չի մնում, գնում է զուգարան, սաղս գիտենք, ուրա գնում մեր կերասները, այդ մի քանի վարկյանն է մեր բերանի մեջ այդ համզգում ենք, հետո մնացածը նույն պրոցեսն է, դրա համար մենք պետք է նաև պայքարենք մեր որ կրամոլության դեմ, հեսա շատ լավ առիթ է, բանը գալիս է, պահքը գալիս է, չէ, մենք կարող ենք պայքարել։ Ես հիշում եմ, երբ որ երիտասարդ էի, ծխող էի, սա էլ որկրամոլության մի տեսք, մի բան է, էլի, և ցանկացած մեղք դրա մեջ նաև ծխելը, մարդում ոնց որ բռնում է, գերի է դարձնում և ծառայեցնում է իրան։ Ընկերներ կայինք, այդպես ընկերներով էինք, երիտասարդ էինք, 22-23 տարեկան էինք, բան, տենց մեկի հետ խոսացի մի օր, ասեցի, արի Վարամ ջան, արի ես պահքին ծխելու պահք պահենք, չծխենք, ասեց ես էլ եմ ճիշտ ասած մտածել, արի միասին չծխենք ես պահքին։ Այդ ժամանակ, այդ պահքի ժամանակ մենք 40 օր չծխեցինք, պահք պահեցինք,
Որից հետո այդ 40 օրը մինչև այսօր շարունակվում է։ Ընդամենը այդ 40 օրը պահեցի պահ, բայց մինչև հիմա էլ չեմ ծխում։ Բայց այն ժամանակ, որ ծխում էի, արդեն հավատք էի եկել։ Մեկ տարի մոտավորապես հավատացել էի, հետո որոշեցի պահ պահել, չծխել, եւ մինչև հիմա արդեն քանի տարի է։ 23 տարեկան եղել եմ 90 թվին, հիմա որ թիմն է։ 2010, հա, 30 տարի, հա, մոտ 38 տարի, չգիտեմ, ի՞նչ քանի տարի է դա, վերջը։ Այսքան տարի բանը չեմ ծխում։ Ընդամենը մի անգամ պահք պահելով։ Նա ինչ որ պահքը լուրջ բան է, մենք կարող ենք փորձել ինչ որ բան, բանի մեջ պահք պահել։ Ես երիտասարդներին առաջարկում եմ հեռախոս մտնելու մեջ պահք պահել։ Չգիտեմ, կընդունեն իմ առաջարկը թե չէ, որտեղ հիմա դրա գերությունն է։ Չի, 7 անգամ 7 շաբաթ է, 49 օր է, բայց մենք այսպես 40-օրյա պահք ենք ասում մեր եկեղեցին։ Պարտադիր դա պատմեց է, էլի, պարտադիր 40 պահեցի, բայց Աստված տեսնելով իմ ջանքը օրհնեց, հեսա արդեն երևի 40 տարի էլ չեմ ծխի, եթե 40 տարի ապրեմ, էլի, այդ բանից հետո, պահքից հետո։ Ուրեմն դուք ջանք արեք, սիրելի քույրիկ, ինչ որ բանը, որը ձեզ գերի է դարձել և չի թողում, որ դուք լիաթոք քրիստոնեական կյանքով ապրեք ու երջանիկ լինեք, պահք պահեք 40 օր, Աստծուն խնդրեք, Աստված ձեզ կազատագրի մնացած տարիների համար էլ։ 40 օրը երևի ինչ-որ կարևոր բան է, մեր հայրերը այդպես իմաստություն են ունեցել, եւ այդ 40 օրը երևի կարևոր է մարդու օրգանիզմի հետ կապված, մնացած բաների հետ կապված, վերջը։ Որ կրամոլությունից խոսացինք, բղջախոհությունը, բղջախոհությունն էլ, գիտեք, ամեն ինչում վատ բան փնտրել, ամեն ինչում վատը տեսնել, ամեն մարդը գալիս է քեզ ուզում է լավություն անի, ասում ես, տենաս որ դե ուզում ինձ գցի, հա, չես կարողանում ուրախանալ, ինչ որ մեկ ինչ որ բան անում, վատ բան ես մտածում իր մասին, ասում ես, արա պաստորին էսելա կռիս, էսելա էս, էսելա այն, այս բղջախոհությունը անթադ վատ բաներ մտածելը, անթադ վատը մտածելը, մարդուն չի թողում հանգիստ ապրի, երջանիկ ապրի, խաղաղ ապրի։ Եվ ցանկացած մեղք, մի խոսքով, մնացած բոլոր մեղքերն էլ մտածեք դուք, գնացեք տունը, գցեք, բռնեք, ցանկացած մեղք, որ ձեզ է խանգարում կամ տեսնում եք ձեր հոգևոր եղբորը քրոշն է խանգարում երջանիկ լինելու մասին, ասածս էս է կարճ ասած, որ մեղքը խանգարում է մեզ, որպեսզի մենք Աստծո նմանությունն ու պատկերը ունենանք, իսկ նմանությունն ու պատկերի մեջ մտնում է նաև այս երջանիկ ուրախ կյանքը։ Իզոր չի Պողոս Առաքյալն ասում, ուրախ եղեք, ամեն ինչում ուրախ եղեք։ Եվ վերջի հատվածը կկարդամ, որ ուզում եմ այսօր կարդալ և կվերջացնենք։ Եվ հուսով եմ, որ Աստված կօգնի մեզ, ուրեմն, մեր բոլոր մեղքերը հաղթահարելու և երջանիկ լինելու համար։ Տիտոսին ուղված թղթում Պողոս Առաքյալը այսպիսի բաներ է ասում. «Քանզի Աստծո փրկարար շնորը բոլոր մարդկանց երևաց, մեզ խրատելով, որ անբարժությունն ու աշխարհիկ ցանկությունները մերժելով, այս ներկա աշխարհում զգաստությամբ, արդարությամբ ու աստվածպաշտությամբ ապրենք, պահելով այն երանելի հույսին և մեր մեծ Աստված ուտեր ու մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր հայտնությանը, սպասելով այն երջանիկ հույսին այս աշխարհում և մեր Աստված ու փրկիչ Հիսուս Քրիստոսի փառավոր հայտնությանը»։ Եվ մեզ Պողոս Առաքյալը Տիտոսին նաև մեզ խրատումա, որ մենք արդարությամբ, ազնվությամբ, աստվածպաշտությամբ ապրենք, որովհետև մեզ սպասում է երջանիկ մի հույս, սա Հիսուս Քրիստոսի փառավոր հայտնությունն է։ Երբ որ Հիսուս Քրիստոսը հայտնվի, մենք բոլորս այս մեր երջանկության, ուրեմն, հարցը կլուծենք, եթե կիսատ դեռևս մեր երջանկությունը, կլուծենք այս մեր երջանկության հարցը, Քրիստոսը ինքը կլուծի մեր երջանկության հարցը, եւ այս երջանկությունը չի լինի ժամանակավոր, կլինի հավիտենական, եւ չի լինի մասնակի, կլինի կատարյալ, որովհետեւ այստեղ մասնակի երջանկություններ կան, հա, մարդը, ասենք, իր ուզած շորն է առնում, երջանիկ է ուրախամի 10 օր, մարդը ավելի թանկարժեք մեքենա է առնում, երջանիկ է մի տարի, ենթադրենք, մարդը iPhone-ը առնում, վերջի վիպուսկի, շատ երջանիկ է մի տարի, մինչև հաջորդ վիպուսկը գա, հետո ինքը դժբախտանում է, որտեղ այդ հաջորդ վիպուսկը չունի։ Այսինքն մեր երջանկությունը կարճ է, ժամանակավոր է և այսպես մասնակի է։ Մարդիկ կան, որ նարկոտիկ են օգտագործում, հարբում են բան, այո, և երջանկանում են, որտեղ մոռանում են իրենց դարդերը, ցավերը, բան, բայց դա էլ է ժամանակավոր, գիտենք։ Եվ եթե նույնիսկ ժամանակավոր չլներ, անընդհատ նարկոտիկի տակ լինեին բան, դա կատարյալ չի,
կատարյալ չէ այդ երջանկությունը։ Գիտեք ինչի՞, որտեղ մարդ ունի հոգի, մարդ ունի միտք, մարդ ունի մարմին։ Մեր երջանկությունը, իսկ եթե միտքը տանջատում ես, արդեն մի դու լրիվ երջանիկ չես կարելի, միտքը տանջատվեց, դու կիսատ երջանիկ ես, մարմինի հաջողություն ես տալի հոգի երջանիկ չի, դու երջանիկ չես։ Այսինքն կատարյալ երջանկությունը տալու է միայն Տեր Հիսուս Քրիստոսը, կատարյալ հարության մարմնով, անմեղք կյանքով, Սուրբ Հոգիով մենք երջանիկ ենք լինելու։ Դրա համար մենք իմանալով էսի, սիրելի քույրերս եւ սիրելի եղբայրներս, հասկանալով, որ այս կյանքը ժամանակավոր չի, այդ իմաստով, ոնց որ մարդիկ են մտածում, այս կյանքը մի անգամ տրված չի մեզ, որ այսպես մենք իրար կոկորդ կրծելով, իրար արմունգով հրելով, ուրեմն առաջ գնանք, այս կյանքը մեզ տվել է Տեր Աստվածը, որպեսզի հավիտենական կյանքը ժառանգենք, եւ մենք հավիտենական կյանքի ժամանակ պետք է երջանիկ լինենք, պետք է Աստծո նման լինենք, պետք է կատարյալ լինենք, բայց այս կյանքում էլ Աստված ուզում է, որ մենք երջանիկ լինենք, Աստված չի ուզում իր զավակները դժբախտ լինեն, տառապյալ լինեն, եւ Աստված ուզում է, որ մենք երջանիկ լինենք, Աստված ուզում է, որ մենք ուրախ լինենք։ Դրա համար այն բաները, որ խանգարում են մեզ երջանկության հասնելու, սա մեղքն է, սա սատանան է, որ մեզ մեղք գործել է տալիս, որպեսզի մենք միշտ դժբախտ լինենք, ուրեմն քանի որ սատանան ատում է մեզ, բայց Տեր Աստվածը սիրում է մեզ եւ ուզում է, որ մենք երջանիկ լինենք։ Մի քանի բան եմ ուզում ասեմ, հատուկ ուզում եմ ասեմ սրտիս մեջ կա, էլի, կարող է քարոզի հետ հեչ կապ չունի, բայց շատ եմ ուզում ասեմ մեր տղամարդկանց հետ կապված։ Երբ որ ես երիտասարդ էի, այդ որ նոր էի դարձել 22-23 տարեկանում, բան համլետ եղբայրը դասը էր անցկացնում, եւ այնտեղ կային եւ քույրեր եւ եղբայրներ, եւ մենք շատ երիտասարդներով այդտեղ գնում ենք այդ դասերի եւ մասնակցում ենք այդ դասերի։ Մինչեւ հիմա այդտենց երանությամբ եմ հիշում, ինչպիսի այսպեսի լավ դասեր էր մեր համար, մեր հոգեոր կրթության զարգացման եւ այլնի համար, շատ պրակտիկ քրիստոնեական դասեր էին։ Բայց հիմա եւ այս բանը, այս դասերից այս սովորեցի, գիտեք ինչ սովորեցի, սովորեցի միշտ սովորել, մարդիկ էին գալիս դրսից, Համլետ եղբայրը բերում էր բան ժամանակ առ ժամանակ, եւ այս մարդիկ բաներ էին ասում, նես չի, որ մենք չգիտեինք կամ ինչ-որ նորություն էր, բայց մենք ավելի խորը բաներ էինք անցել, բայց այս սովորելու այս պատրաստակամությունը իրոք անկեղծ ցուցադրվում էր եղբայրակցությունը, եւ մենք միշտ ուրախ էինք, որտեղ միշտ կարելի է ինչ-որ բան սովորել։ Հիմա ես տեսնում եմ, որ այս սովորելու պատրաստակամությունը մի տեսակ ոնց որ գնացած լինի մեր մեջ, իսկ մանավանդ տղամարդկանց մեջից, մանավանդ երիտասարդների, երիտասարդ տղամարդկանց մեջից։ Ես հիմա դասեր եմ անցկացնում արդեն քանի տարի է, եւ ես անցկացնում եմ հոյակապ դասեր։ Գիտեք ինչ եմ ասում, որովհետեւ դրանք իմ դասերը չեն։ Երբ որ իմ դասերը լինեին, կարայիք ասեք, ես ինչ ասում։ Ես անցկացնում եմ ինչ որ ինձ են սովորացրել այդ ժամանակին եւ Սուրբ Հայրերի բաները։ Մենք ավետարանը կարդում ենք Սուրբ Հայրերի, այսինքն ես կարող եմ 100% ասել, որ ես անցկացնում եմ հոյակապ դասեր, որովհետեւ այդ դասերը իմը չեն։ Այդ դասերը, այդ ավետարանի վրա Հովհանես Ոսկեբերանի, Եփրեմ Ասորու, մնացած Սուրբ Սրբերի բաներն ենք, ընդամենը փոխանցում ենք մենք։ Քույրերը ահագին լավ են, սովորում են, ինչպես դպրոցում տեսնում ենք բան, իսկ մեր եղբայրները, որ գալիս են, մեծ մասը, ոչ բոլորը, որ գալիս են այդտեղ, գալիս են մի քանի նպատակով, կամ որ իրանց ցույց տան, չեն կարողանում լսել սովորել, բոլորը կարան վկա են, մենք քննարկել ենք դա։ Կամ այնպեսի մի հատ բան ասեմ, որ բանը դաս տվողը մանթոն գնի, կամ նենց պայեմ, որ իրա ընկերուին, իրա սիրած աղջիկը, իրա կողքի, իրանով հիանը, այսինքն այդ սովորելու բանը կորելը։ Ինչ եմ սա ասում, սա շատ կարևոր է, որ մենք աղոթքանենք մեր երիտասարդ տղաների, տղամարդկանց համար, շատ կարևոր է։ Այսօր սատանան կարողացել է երիտասարդներին խափի, մեկին գողական, մեկին ես իմ ապագայի բաներով, հարստությամբ, մեկին ես իմ ինչ պատրանքներով խափել, եւ այսօր մեր եկեղեցին եւ երիտասարդները հիմնականում այս հոգեոր բան ծարավ են ունենում, տեսնում որ ծարավ են ունենում քույրերը, երիտասարդ աղջիկները, որով շատ լավ ավատ չի, բայց վատ է, որ երիտասարդները չկան, տղաները չկան, եւ այս եկեղեցի ու դեմքը փոխվում է։ Սատանան միշտ էսպեսի ծրագիր ունեցել, հիշում եք, որ Եգիպտոսում ինչ էր ասում, ասում էր տղամարդկանց բան արեք, կոտորեք, չէ՞, որովհետև այդ ազգը, ազգի շարունակողը տղամարդիկ էին, հիմա էլ է կոտորում ուրիշ մեթոդներով։ Մի անգամ մի հատ ստատիստիկա կարդացի,
որ գողությունների, ասենք 97% աշխարհում տղամարդիկ են անում, բռնաբարությունների համարը 100% տղամարդիկ են անում, մարքսպանությունների, ասենք 90%-ը տղամարդիկ են անում։ Սատանան խփել է տղամարդկանց, ոչնչացրել է տղամարդկանց, եւ այսպես ես իմ ինչ ասարկել, եւ դրա համար ինքը կարողանում է այս աշխարհի այս անհավատությունը սենց հեշտությամբ տարածել։ Ճիշտ, ուզեմ ճիշտ հասկանաք, ես կանանց դեմ ոչ մի բան չունեմ, չեմ էլ ունեցել, միշտ սիրել եմ, հարգել եմ, կանայքել, ուրեմն Աստծո նմանությունն ու պատկերն ունեմ, բայց տղամարդիկ ինչ որ հատուկ բան ունեն, որ Տեր Աստված Ադամից սկսած տղամարդկանց հատուկ պաշտոն ա տվել, եւ Քրիստոսն էլ երբ որ մարմնացավ, որպես տղամարդ մարմնացավ։ Եվ այսօր մեր եկեղեցու մեջ, մեր եկեղեցու ասելով ես նկատի չունեմ առաքելական եկեղեցին, ես նկատի ունեմ համաշխարհային եկեղեցին, Քրիստոսի մարմինը։ Մեր եկեղեցու մեջ տղամարդկանց, լուրջ տղամարդկանց, քրիստոնյա տղամարդկանց կարիքը շատ է զգացում, եւ երիտասարդ տղամարդկանց, որոնք կնվիրվեն եւ այսպես բաց կլինեն Աստծո խոսքը լսելու եւ Աստծո խոսքով դաստիարակվելու եւ կրթվելու։ Ցավոք սրտի այս խնդրը կա, մենք չենք կարա մեր աչքերը փակենք, ասենք ամեն ինչ լավ է, գնանք առաջ։ Ես ձեզ էսի ասում եմ, որպեսի աղոտ քանեք, իրոք այդ կարիքը կա, շատ կարիքը կա այդ սովորելու ունակ երիտասարդների, որոնք հավետարանը կապրեն եւ հավետարանը ապրելով կքարոզեն եւ մեր ապագան, հիմա տեսնում ենք մեր երիտասարդները շատ ակտիվ են դրսի գործերում, շատ ակտիվ են սովորելու մեջ, շատ ակտիվ են հեղափոխություն անելուց, եսիմինչ անելուց, բայց հոգևոր դաշտի մեջ շատ պասիվ են, եւ մեր խնդրումներից մեկը սա է։ Սա ուղղակի ասեցի, ասի քարոզի հետ կապ չուներ, բայց սրտիս մեջ կա, խնդրում եմ, որպեսզի աղոտ քանեք, հիշեք մեր երիտասարդներին, մեր ազգի երիտասարդներին մասնավորապես, որպեսզի Տերը այցելություն անի, եւ մասնավորապես երիտասարդ տղաների համար եմ խնդրում, որոնց մեջ նաեւ ես երկու տղա ունեմ, իրանց համար եմ խնդրում, որպեսզի ես իմ ընտանիքում եմ տեսնում, իմ աղջիկները շատ ավելի բաց են հոգևորի համար, քան թե տղաները։ Հպարտությունն է խանգարում, փառասիրությունն է խանգարում, չգիտեմ, տղամարդիկս ինչ են, երևի ավելի հպարտ ենք, ավելի փառասեր ենք, չենք կարողանում։ Բայց ամեն դեպքում այս խնդրը կա։ Միգուցե ես սխալ եմ նկարագրում, բայց էական չի, խնդրը հաստատ կա, ես ոչ խնդրում եմ, որպեսզի աղոտ քանեք, ես կանով ավարտենք, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Երջանիկ եղեք, սերի ժողովուրդ։ Ամեն։